Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կաշտեսաշարով։ Վաշինգտոնում Կապիտոլիոմի շենքի առաջ Ամերիկա հայերը ցույց են անցկացրել։ Թուրք նախարարը լկտիաբար է պատասխանել Ամերիկայի դեսպանին։ Ապորինի ներգաղթյալները մի քանի օր գիշերել են Մանհատնի փողոցներում։ Կասկածելի օդապարիկ Մոնտանայի երկնքում։ Արցախում լուրջ հումանիտար ճգնաժամ նորեցոր խորանում է։ Արարատ Միրզոյանը թանկարժեք առանձնատուն է գնել։ Նավալնին բանտում խոշտանգում են, ահազանգում են իրավապաշտպանները։ Վաշինգտոնում Կապիտոլիումի շենքի առաջ ամերիկահայերը ցույց են անցկացրել բողոքելով Լաչինի Միջանցքի արգելափակման դեմ։ Մասնակցել է նաև կոնգրեսական Ֆրանկ Փլոնը։ Ես հպարտությամբ կանգնեցի նրանց կողքին, կոչ անելով, որ Միացյալ Նահանգները պատասխանատվության ենթարկի Ալիևին, Արցախի ժողովրդի դեմ մարդու իրավունքների խախտումների համար, գրել է Փլոնը։ Ցուցարարները ակցիայի են ներկայացել Հայաստանի դրոշով և Արցախի շրջափակումը դադարեցնելու, Ադրբեջանի ռազմական աջակցությունը դադարեցնելու և այլ կոչեր բառնակող պաստառներով։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն Անկարայում Ամերիկայի դեսպանին հորդորել է կեղտոտ ձեռքերը հեռու պահել երկրից, մեղադրելով նրան հանրության հանգիստը խռովելու մեջ։ Ամերիկացի դեսպանին ասում եմ, գիտեմ, թե որ լրագրողներին եք թելադրում, ձեր կեղտոտ ձեռքերը հեռու պահեք Թուրքիայից։ Ես դա շատ պարզ եմ ասում, ձեր կեղտոտ ձեռքերը հեռու պահեք Թուրքիայից։ Շատ լավ գիտեմ, ինչ քայլեր եք արել, ինչպես եք ուզում Թուրքիայի հասարակությանը իրար խառնել։ Հեռացրեք ձեր կեղտոտ ձեռքերը, ձեր դիմակավորված քթի տակ ծիծաղող դեմքերը, ասել է նախարարը։ Սոյլուի Թուրքիա եկող ամերիկացի յուրաքանչյուր դեսպան մտածում է, թե ինչպես արագ հեղաշրջում կազմակերպի երկրում։ Թուրք նախարարի խոսքով խնդիրը սկզբունքային է Թուրքիայի համար։ Նա ընդգծել է, որ Ամերիկան Թուրքիայում հեղաշրջում էր ծրագրում, սակայն նրանց ծրագրերին խանգարել են նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Հետաքննությունների դաշնային բյուրոն ծրագրում է առաջիկա օրերին խուզարկություններ իրականացնել նախկին փոխնախագահ Մայք Փենսի Ինդիանա նահանգում գտնվող տանը։ The Wall Street Journal-ի փոխանցմամբ արտարադատության նախարարությունը խուզարկության ժամկետները համաձայնեցնում է նախկին փոխնախագահի փաստաբանների հետ։ Նոյեմբերին Ջո Բայդենի տանը գաղտնի փաստաթղթեր հայտնաբերելուց հետո նախկին պաշտոնյաներից մի քանիսի մոտ ևս նման փաստաթղթեր են հայտնաբերել, ինչը լուրջ սկանդալի առիթ է դարձել։ Մայք Փենսը խոստացել է համագործակցել իրավապահ մարմինների հետ։ Ապորինի ներգաղթյալները մի քանի օր գիշերել են Մանհատնի փողոցներում։ Հարավային Ամերիկայից Ապորինի ներգաղթյալները մի քանի օր գիշերել են Նյու Յորքում, Մանհատնի Վատսոն հոթելի դիմաց 9 շան բողոքի։ Իշխանությունները նրանց առաջարկում էին նոր կացարան տեղափոխվել, որը բացվել էր դեռ նախորդ շաբաթ Բրուքլինի տերմինալներից մեկում, սակայն ներգաղթյալների մեծ մասը հրաժարվել է կատարել այդ առաջարկը և հեռանալ հյուրանոցից, որտեղ նրանց ժամանակավորապես տեղակայել էր քաղաքի իշխանությունը։ Ներգաղթյալները հայտարարել են, թե չեն ցանկանում հեռանալ քաղաքի կենտրոնի հյուրանոցից, քանի որ նոր կացարանում ըստ իրենց բավարար պայմաններ չկան ապրելու համար։ Ներգաղթյալներին վտարել են հյուրանոցի տարածքից, նրանք էլ հանգրվանել էին հենց փողոցում և բողոքի ակցիա սկսել։ Նյու Յորքի կամավորներն ու իրավապաշտպաններն էլ որոշել էին աջակցել Ապորինի ներգաղթյալների Ապորինի պահանջներին և տակ իրեր և սնունդ էին բերում։ Ըստ իրավապաշտպանների, Նյու Յորքի իշխանությունները պարտավոր են ավելի շատ օգնել ներգաղթյալներին։ Անցած տարվա գարնանից հարավային նահանգների նահանգապետները 40,000 ներգաղթյալների ավտոբուսներով պարզապես ուղարկել էին Նյու Յորք, երբ քաղաքապետ Էրիկ Ադամսը քննադատել էր նրանց ներգաղթյալների նկատմամբ իբր ոչ քաղաքավարի վարվելու մեջ։ Այժմ Ադամսը ստանում է իր քթին, անձամբ է քննադատում իր դեմոկրատ իշխանությունը միգրացիայի հարցով սխալ քաղաքականության համար։ Ադամսը դիմել է Բայդենի վարչակազմին, կոչ արել աջակցել Նյու Յորքի ներգաղթյալներին տեղավորելու հարցում, սակայն ոչ մի արձագանք չի ստացել։ Քաղաք ապաստանի կարգավիճակ ունեցող Նյու Յորքը բախվել է լրջագույն խնդրի հետ։ Բրուքլինում գտնվող տերմինալում, որտեղ 1000 մարդ կարող է տեղավորվել, միայն կեսն է լցված։ Ադամսն էլ, որ նախկինում իրավապաշտպանների սրտի պաշտոնյան էր, հայտնվել է քննադատության թիրախում, իբր չի պահպանում ներգաղթյալների նկատմամբ հարգանքը։ Քաղաքապետն անձամբ է այցելել Բրուքլինի կացարան, ապա հայտարարել, թե այնտեղ բավական լավ պայմաններ են, իսկ քննադատները ստում են։ Ի վերջո, Նյու Յորքի իշխանությունների համբերության բաժակը լցվել է, երեք նրանք քանդել են բողոքող ներգաղթյալների վրանները, իսկ ներգաղթյալներին հարկադիր կերպով տեղափոխել Բրուքլին, սպառնալով չենթարկվելու դեպքում Ապորինի ներգաղթյալներին արտաքսել նահանգներից։
Հանրապետական կոնգրեսականները հասել են ծայրահեղ հայացքներով հայտնի դեմոկրատ Իլհան Օմարին կարևոր հանձնաժողովում չընդգրկելու որոշմանը։ Ներկայացուցիչների պալատը 2018 կողմ և 211 դեմ ձայներով Օմարին արգելափակել է ընդգրկել Արտաքին հարաբերությունների հանձնաժողովի Աֆրիկայի հարցերով ենթահանձնաժողովում։ Պատճառը 2019 թվականին Իլհան Օմարի արտահայտություններն էին, որոնց համար նա ներողություն էր խնդրել։ Մամեդական Օմարը պետք է դառնար այդ հանձնաժողովի առաջատար դեմոկրատ անդամը, սակայն ընդհանրապես չի ընդգրկվի։ Նա 4 տարի առաջ էլ Իսրայելին մեղադրել է քաղաքական գործիչներին կաշառելու մեջ։ Միացյալ Նահանգների հարավում առնվազն 10 մարդ է զոհվել հզոր սառցափոթորկի հետևանքով։ 4 նահանգներում ավելի քան 500,000 տնային տնտեսություններ հոսանքազրկվել են։ Սառույցը և թաջյունը 4-օրյա ցուրտ ճակատ են բերել հարավային նահանգներում։ Դալասում և Ֆորտ Վորթում դպրոցները փակվել են։ Մի քանի շրջաններում մարդկանց հորդորել են չերթևեկել վտանգավոր ճանապարհներով։ Ավելի վաղ սառցափոթորկի պատճառով Դալասում հարյուրավոր թռիչքներ էին չեղարկվել։ Ազգային օտարերութաբանական ծառայությունը նախազգուշացրել է, որ չնայած սառցանձրևը այժմ դադարել է, բայց վտանգը պահպանվում է, քանի որ սառույցի հալվելուն զուգահեռ կարող են ծառեր և ճյուղեր կոտրվել։ Բացի այդ, սպասվում է, որ երկրի հյուսիսային նահանգներում օդի ջերմաստիճանը առանձին վայրերում կնվազի, հասնելով 0-ից ցածր ջերմաստիճանի։ 2022 թվականին ամերիկացիների 64% կամ 166 միլիոն մարդ ապրել է աշխատավարձից աշխատավարձ։ Ըստ Bloomberg-ի նախորդ տարվա համեմատ, այսպես ապրողների թիվը ավելացել է 3% կամ ավելի քան 9 միլիոնով։ Նման արդյունքները կապված են սպառողական գների բարձրացման հետ։ Աշխատավարձից աշխատավարձ ապրողների թիվն աճել է նույնիսկ նրանց շրջանում, ովքեր ունեն բարձրատրվող աշխատանք, մասնավորապես տարեկան 100 000 դոլար վաստակողների շրջանում։ Նախորդ տարվա համեմատ այդ թիվը աճել է 16%-ով։ Հարցվածների մոտ 1/4-ը նույնպես խոստովանել է, որ խնդիրներ ունի վճարումների հետ կապված։ 2022 թվականին գնաճը զգալիորեն մեծացել է։ Աշխատանքի նախարարության տվյալներով տարեկան գնաճը երկրում հունիսին հասել է առավելագույնին 9.1%, այնուհետև սկսել է անկում ապրել դեկտեմբերին արդեն կազմել է 6.5%։ Դաշնային կառավարությունը մի քանի օր երկրի հյուսիսային մասում հետևում է հետախուզական օդապարիկին։ Դաշնային կառավարությունը մի քանի օր երկրի հյուսիսային մասում հետևում է հետախուզական օդապարիկին, ասել է Պենտագոնի խոսնակ Փաթրիկ Ռայդերը։ Իշխանությունները կարծում են, որ 3 ավտոբուսի մեծությամբ օդապարիկը արձակել է Չինաստանը։ Օդապարիկը հայտնաբերել են չորեքշաբթի հունվարի 31-ին Մոնտանայի Բիլինգս քաղաքի երկնքում։ Նա թռել անցել է նաև Ալեուտյան կղզիների և Կանադայի վրայով։ Պենտագոնի անանուն բարձրաստիճան պաշտոնյան ասել է, որ օդապարիկը դեռ գտնվում է երկնքում, սակայն հրաժարվել է հայտնել դրա գտնվելու ստույգ վայրը։ Նույն օրը պաշտպանության նախարար Լոյդ Աստենը հանդիպում է հրավիրել զինվորական պաշտոնյաների հետ քննարկելու պատասխան հնարավոր տարբերակները։ Պենտագոնը գործողության բոլոր տարբերակները ներկայացրել է նախագահ Ջո Բայդենին, վերջինս առաջարկել է խոցել այն, սակայն Պենտագոնն առարկել է, պատճառաբանելով, որ 3 ավտոբուսի մեծությամբ օդապարիկի բեկորները վտանգ կներկայացնեն գետնին գտնվող մարդկանց անվտանգությանը։ Նախարարության բարձրաստիճան պաշտոնյան պարզաբանել է, որ օդապարիկը վտանգ չի ներկայացնում քաղաքացիական ավիացիայի համար։ Մեր գնահատմամբ այս գունդը սահմանափակ հավելյալ արժեք ունի հետախուզական տվյալների հավաքագրման առումով։ Այնուամենայնիվ, մենք ձեռնարկում ենք բոլոր անհրաժեշտ քայլերը պաշտպանելու օտարերկրահետախուզության կողմից գաղտնի տեղեկատվության հավաքագրումից, ասել է անանուն պաշտոնյան։ Չինաստանի և Ամերիկայի միջև հարաբերությունները սրվել են այն բանից հետո, երբ 2022 թվականի օգոստոսին Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի այն ժամանակվա խոսնակ Նենսի Փելոսին այցելել էր Թայվան, որը Չինաստանի իշխանությունները համարում են իրենց տարածքը։ Հունվարին Ամերիկայի ռազմաօդային ուժերի օդային շարժունակության հրամանատարության ղեկավարը կանխատեսել է ուղիղ բախում Չինաստանի հետ 2025 թվականին։ Ի դեպ, Միացյալ Նահանգների պետական քարտուղար Էնթոնի Բլինքենի հաջորդ շաբաթ Պեկին կատարելիք այցը հետաձգվում է։ Պետքարտուղարի որոշումը կապված է Միացյալ Նահանգների օդային տարածքում հայտնված չինական ենթադրաբար լրտեսական օդապարիկի կապակցությամբ։
Լոս Անջելեսը 60 միլիոն դոլարի գրանտ է ստացել դաշնային միջոցներից անօթևանության խնդրի դեմ պայքարելու համար։ Գումարը փոխանցվել է Լոս Անջելեսի անօթևանների ծառայությանը։ Ողջ երկրով 315 միլիոն դոլար է հատկացվելու 46 համայնքներին անօթևանության դեմ պայքարի շրջանակներում։ Ամենամեծ գումարները ստացել են Լոս Անջելեսը և Չիկագոն։ LAHSA-ի նոր ղեկավարի խոսքով գումարները ծախսելու են մոթելների և այլ կացարանների վրա։ Քաղաքապետ Քերեն Բասը շնորհակալություն է հայտնել դաշնային կառավարությանը, նշել, թե գումարները կծախսեն արագ և ողջամիտ անօթևանների խնդիրները թեթևացնելու համար։ Քաղաքապետը, որը պաշտոնը ստանձնելուց հետո արտակարգ դրություն է սահմանել, դաշնային կառավարությանը կոչ արել ավելի շատ օգնություն տրամադրել։ Թուլերի քաունթիում ոստիկանները այս գիշեր ձերբակալել են երկու ավազակների, որոնք մեղադրվում են հունվարի 16-ին մի ընտանիքից 6 անդամների սպանության մեջ։ Շերիֆ Մայք Բուդրոն ասուլիսում հայտնել է, թե 25-ամյա Նոա Դեվիդ Բիրդը ձերբակալվել է առանց դիմադրության, իսկ 35-ամյա Անջել Նանու Վիրատեն վիրավորվել է դաշնային գործակալների կողմից։ Կասկածյալները և սպանված ընտանիքը բռնությունների երկար պատմություն են ունեցել, սակայն այս սպանդի դրդապատճառները դեռ հայտնի չեն։ Դատախազությունը կասկածյալներին կանխամտածված սպանության 6-ական դրվագով մեղադրանք է առաջադրել։ Գոշեն քաղաքում հունվարի 16-ին սպանվել էին Փրազ ընտանիքի անդամներ, այդ թվում 16-ամյա Ալիսան և նրա 10-ամսական որդին։ Դեպքից ընդամենը 3 օր առաջ մայրը խնամքի իրավունք էր ստացել որդու նկատմամբ։ Հանցագործներին ձերբակալելու գործողությանը շերիֆի խոսքով մի քանի գործակալություններ են մասնակցել։ Ուկրաինայում զոհված և վիրավոր ռուս զինծառայողների թիվը մոտենում է 200 հազարի սահմանագծին։ Ամերիկայի և արևմտյան այլ երկրների պաշտոնյաները կարծում են, որ Ուկրաինայում զոհված և վիրավոր ռուս զինծառայողների թիվը մոտենում է 200 հազարի սահմանագծին։ The New York Times-ի տվյալներով ռուսական կորուստները զգալիորեն աճել են Բախմուտի և Սոլեդարի մարտերի ընթացքում, քանի որ Մոսկվային անհրաժեշտ է մեծ հաղթանակ, և նա Բախմուտը տեսնում է որպես ամբողջ արևելյան Դոնբասի գրավման բանալի, վատ պատրաստված նորակոչիկներն ու նախկին բանտարկյալներն են ուղարկվել առաջնագից։ Արդյունքում, ըստ Ամերիկայի պաշտոնյաների, օրական հարյուրավոր զինվորականներ են զոհվում կամ վիրավորվում, նման կորուստներ է կրում և ուկրաինական կողմը, չնայած իրական թվերը դժվար է պարզել։ Ըստ լրատվամիջոցի, նաև այն պատճառով, որ Կիևը դրանք չի բացահայտում, ավելի պատրաստված հետևակային կազմավորումները պահվում են պահեստազորում, մինչդեռ ավելի քիչ պատրաստված զորքերը, այդ թվում տարածքային պաշտպանության ստորաբաժանումները, առաջնագծում են։ Ամերիկայի կողմից զոհերի վերջին հրապարակային գնահատականը տրվել է անցած նոյեմբերին, երբ Միացյալ Շտաբերի պետերի ղեկավար Մարկ Միլեն նշել էր, որ պատերազմի սկզբից ի վեր կողմերից յուրաքանչյուրը կորցրել է ավելի քան 100 հազար զինվորական, զոհված և վիրավորված։ «Ես կասեի, որ այժմ այդ ցուցանիշը գերազանցում է 100 հազարը», ասել է Միլին հունվարին կայացած մամուլի ասուլիսում։ Այս շաբաթ էլ բարձրաստիճան ամերիկացի պաշտոնյաները հայտարարել են, որ իրենց կարծիքով Ռուսաստանի կորուստները մոտենում են 200 հազարին։ Սա 8 անգամ ավելին է, քան ամերիկացիների կորուստներն Աֆղանստանում 2 տասնամյակ շարունակվող պատերազմի ընթացքում։ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինան արժանի է այս տարի բանակցություններ սկսել Եվրամիությանն իր անդամակցության շուրջ։ Այս կարծիքը Ուկրաինայի նախագահը հայտնել է Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենի հետ Կիևում հանդիպումից հետո։ Զելենսկու խոսքով Ուկրաինայի և Եվրամիության ղեկավարությունը համաձայն են, որ հետագա ինտեգրումը իր ժողովրդին կտա եռանդ և մղում պայքարելու, առանց նայելու խոչընդոտներին և սպարտալիքին, իսկ այսօր Կիևում կկայանա Եվրամիություն Ուկրաինա գագաթնաժողովը, որին կմասնակցեն Ուրսուլա ֆոն դեր Լեյենը, ինչպես նաև Եվրամիության խորհրդի ղեկավար Շարլ Միշելը։ Ուկրաինայի Դոնեցկի մարզի Կրամատորսկ քաղաքի բնակելի շենքի վրա ռուսական հրթիռային հարձակման հետևանքով զոհվածների թիվը հասել է 4-ի, հայտնել է քաղաքապետ Ալեքսանդր Գոնչարենկոն։ Փրկարարները փլատակներից դուրս են բերել մահացած կնոջ մարմին։ Դոնեցկի ռազմական շրջանի վարչակազմի ղեկավար Պավել Կիրիլենկոն ավելի վաղ հայտնել էր, որ փրկարարներն արդեն ապամոնտաժել են Կրամատորսկում ավերված բնակելի շենքի փլատակների 85%-ը։ Հարվածի պահին այնտեղ մի կին է եղել, որն անհետ կորած էր համարվում։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո։
Ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ եւ դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental 818-455000 իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաեւ գեղեցիկ ատամնաշար ընդամենը 1 օրում all on 4 մեթոդով 818-455000 Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ եւ հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455000 Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ով։ Ուրախալի նորություն այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Համարը պաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Լաչինի Միջանցքի շրջափակման հետևանքով առաջացած լուրջ հումանիտար ճգնաժամը օրեցօր խորանում է, հայտարարել է ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը։ Կառույցը բազմիցս զգուշացրել է, որ այս շրջափակումը Ադրբեջանի ղեկավարության ավելի լայն ցեղասպան նպատակների մի մասն է, որին աջակցում է նրա հավատարիմ դաշնակից Թուրքիան, ինչպես նաև Բաքվի կողմից հայ ժողովրդի դեմ իրականացված ցեղասպանության գործողությունների շարունակությունն է։ Լեմկինի ինստիտուտը խիստ մտահոգված է նաև Ադրբեջանի հայատյաց քաղաքականության և ռետորաբանության գլոբալ հետևանքներով, որոնք միանգամայն այն պատիժ քարոզվում են ամբողջ աշխարհում։ Այս տեսակի ապելության հրահարումը պետք է հետաքննվի, այլ ոչ թե անտեսվի տեղական և ազգային իշխանությունների կողմից։ Արտարադատության միջազգային դատարանը հերացել է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, վճիռ է կայացնելու Լաչինի Միջանցքի շրջափակման հարցով միջանկյալ որոշում կայացնելու վերաբերյալ։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը հայտնել է, թե որոշումը կայացնելուց հետո դատարանը այն ընթերցելու է բաց և առանց հեռարձակվող նիստի ընթացքում։ Որոշումը ընթերցելու օրվա մասին դատարանը կծանուցի կողմերին։ Համաձայն դատարանի որոշումը պետք է ընդունվի հնարավորինս արագ։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն Արգենտինայի պաշտոնակցի հետ Ստամբուլում համատեղ մամուլի ասուլիսում հայտարարել է, թե Կովկասում Հայաստան-Ադրբեջան պատերազմից հետո խաղաղության և կայունության համար կարևոր հնարավորություն է հայտնի եկել։ Ըստ Չավուշօղլուի, իրենց նպատակն է, որ հարավային Կովկասը ևս լինի կայունության և զարգացման տարածաշրջան, և իբր դրա համար Թուրքիան և Ադրբեջանը անկեղծ քայլեր են անում, դեռ մի բան էլ այդ հարցում քաջալերում են Հայաստանին։ Իրավիճակն Արցախում սրվում է։ Գրեթե 2 ամսում շրջափակման մեջ մնացած 120,000 արցախցիները հնարավորություն ունեին տեղական խոզի և թռչնի միս գնելու,
Սակայն հիմա գրեթե սահմանին է հասել կենթանիների և թռչունների կերի պաշարը։ Հատկապես կրիտիկական է վիճակը խոզաբուծության և թռչնաբուծության ոլորտներում, պայմանավորված նրանով, որ այդ կենթանատեսակները սնվում են բացառապես հատիկային և խտացված կերակրով։ Իսկ այդ կերակրի զգալի մասը մենք հիմնականում ներկրում ենք, ասել է Արցախի գյուղատնտեսության փոխնախարարը, հավելելով, թե կերի պակասի հետևանքով կենթանիները կարող են քաղցած մնալ, ինչն էլ կստիպի տնտեսվարողներին մորթել խոզերին ոչ թե աստիճանաբար, ինչպես անում են հիմա, այլ միանգամից։ Ճիշտ է, այսօր մենք փորձում ենք կարգավորել այդ խնդիրը, նշված կերի պակասը լրացնել պահուստային պաշարների հաշվին, բայց հետագայում կարող են լուրջ խնդիրներ ի հայտ գալ, քանի որ այդ պաշարները նույնպես անսպառ չեն։ Կարող է արդեն առաջ գալ տվյալ կենթանիների մասսայական մորթ։ Արցախի փոքր և միջին բիզնեսի ասոցիացիայի ներկայացուցիչ Աննա Սարգսյանի խոսքով, այս 54 օրերի ընթացքում մաշկի վրա զգացին այն, ինչի մասին մինչև շրջափակումը խոսում էին տեսականում։ Պետք էր փորձել կարևոր ուղություններում ստեղծել ինքնաբավ պետություն։ Շատ բան ցույց տվեց բլոկադան ընդհանուր տնտեսական համակարգի կառուցվածքի տեսանկյունից, ընդհանրապես սխալ էր կառուցված։ Արցախի նման երկիրը միշտ պետք է պատրաստ լիներ նման իրավիճակների, հետևաբար տնտեսությունը պետք է ուղղված լիներ ավելի ինքնաբավ ներքին պահանջմունքները բավարարելուն, գոնե առաջին անհրաժեշտության ապրանքների, որ կախված չլինի ներմուծումից։ Արդեն հիմա, հենց հիմա պետք է սկսել։ Ոչ թե սպասենք, երբ ավարտվի, այլ հենց հիմա սկսենք նաև մեր տնտեսական համակարգին նոր ուղղություն տալ, վերանայել դա։ Մեր մասով մենք ինչքան կարողանանք, այդ ուղղությամբ փորձում ենք անել մի բան։ Ինքնաբավ չէ Արցախի տնտեսությունը մթերքի տեսանկյունից, ինքնաբավ չեն նաև Ստեփանակերտում քաղաքային պայմաններում ապրող ընտանիքները։ Գազի անջատման պատճառով տևական ժամանակ ընդհատված դասերը դպրոցներում կվերսկսվեն երկուշաբթի օրը։ Արցախում գազ վերջին օրերին կա, սակայն շարունակվում են հոսանքի հովհարային անջատումները, 6 ժամը 1 հոսանքը 2 ժամով կտրվում է, տունը միանգամից ցրտում է։ Լաչինի միջանցքի շրջափակման հետևանքով Արցախում առնվազն 5100 մարդ կորցրել է աշխատանքը։ Արցախի տեղեկատվական շտաբի փոխանցմամբ 7 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորածնային և վերակենդանացման բաժանմունքներում, 12 չափահաս բուժարու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, 5-ը ծայրահեղ ծանր։ Շրջափակման մեջ 194 երեխա է ծնվել, պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով 568 քաղաքացի զրկվել է վիրահատվելու հնարավորությունից, մինչև օրս Կարմիր Խաչի ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 64 հիվանդ։ Իրանում 6 տարվա ազատազրկման դատապարտված աշխարհահռչակ կինոբեմադրի Ջաֆար Փանահին Թեհրանի Էվինի շրջանում գտնվող բանտում հացադուլ է հայտարարել։ Արվեստագետը բողոքի ակցիա է սկսել այն բանից հետո, երբ իշխանությունները մերժել են մինչև գործի նոր քննությունը նրան գրավի դիմաց ժամանակավոր ազատություն տալու դիմումը։ Հացադուլ հայտարարելու որոշման մասին Ջաֆար Փանահին տեղեկացրել է տիկնոջը։ Վահերը Սահետեին, անցյալ տարվա մայիսին Փանահին ի թիվս ավելի քան 300 իրանցի անվանի մտավորականների և արվեստի գործիչների ստորագրել է բացնամակ, որով դատապարտվել են բռնաճնշումները խոսքի և ստեղծագործելու ազատության դեմ։ Փանահին իր աշխատանքի ընթացքում վաստակել է Բեռլինի և Կաննի փառատոների մրցանակները, ստացել է Լոկարնոյի կինոփառատոնի ոսկե ընձառուց և Վենետիկի կինոփառատոնի ոսկե առյուծ մրցանակները։ Ֆրանսիայում կալանավորել են մաֆիոզին, որը 17 տարի թաքնվում էր արդարադատությունից։ 63-ամյա Էդգարդո Գրեկոն կալանավորվել է Սենտ-Էթիենում։ 2006 թվականին նրան մեղադրանք էր առաջադրվել 1991 թվականին Կոզենցայում Ստեֆանո և Ջուզեպե Բարտոլոմեո եղբայրների կրկնակի սպանության համար։ Գրեկոն Նտրագետը խմբավորման անդամ է, հաղորդվում է, որ մաֆիոզը այդ հանցագործության համար դատապարտվել է ծմա բանտարկության։ Գրեկոն 3 տարի փիցա էր պատրաստում Սենտ-Էթիենում գտնվող ռեստորանում։ Այդ քաղաքում նա աստատվել էր 2014 թվականից, նշվում է հրապարակման մեջ։ Արարատ Միրզոյանը թանկարժեք առանձնատուն է գնել։
Քաղաքացիական պայմանագրի բարձրաստիճան պաշտոնատար անձինք իրենց պաշտոնավարմանը զուգահեռ շարունակում են գույքային բարելավում արձանագրել։ Civilnet-ը պարզել է, որ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն անցած տարեվերջին շքեղ առանձնատուն է գնել Քասախում։ Արարատ Միրզոյանն ու կինը Գոհար Աբաջյանը առանձնատունը գնել են 2022 դեկտեմբերին 112 միլիոն դրամով։ Առանձնատունը Կոտայքի մարզի Քասախ գյուղում է, այն Երևանի և Կոտայքի մարզի սահմանագծին է, հարակից Դավթաշեն վարչական շրջանին։ Օրեր առաջ համացանցում հայտնվել էին առանձնատների լուսանկարներ, որոնց պատկանելիությունը վերագրվում էր արտգործնախարար Արարատ Միրզոյանին և պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին։ Կայքը, ուսումնասիրելով այդ առանձնատների կադաստրային փաստաթղթերը, պարզել էր, որ դրանք կապ չունեն այս պաշտոնյաների հետ։ Կադաստրային փաստաթղթերի ուսումնասիրությունից, սակայն, պարզվում է, որ Միրզոյանն առանձնատուն է ձեռք բերել Քասախի Մուշի փողոցհասցեում։ Կադաստրային փաստաթղթերի համաձայն առանձնատան տարածքը 2013-ին Քասախ համայնքից ձեռք էր բերել Ռոզա Գալստյան անունով անձը։ 2013-ից մինչև 2020-ը տարածքում մի քանի սեփականատեր է փոխվել։ 2020-ին հողատարածքը 20 միլիոն դրամով ձեռք է բերել Ռաֆայել Մանուկի Մուրադյանը, որը տարածքում սկսել է կառուցապատում և այն օրինականացրել է միայն 2021-ի դեկտեմբերի։ Նույն ամսին Մուրադյանը առանձնատունը գրավադրել է Armsvis Bank-ում։ Ըստ Yandex Map-ում առկա լուսանկարների, այդ տարածքում շինարարությունը սկսվել է 2022-ի տարեսկզբին։ 2022-ի մարտի դրությամբ շինությունը պատրաստ է եղել և հանվել վաճառքի։ Կադաստրում առկա փաստաթղթերի համաձայն 2022-ի դեկտեմբերի 23-ին հիփոթեկային պայմանագիր է կնքվել վաճառողի, գնորդ Արարատ Միրզոյանի և Գոհար Աբաջյանի, ինչպես նաև Հայ Էկոնոմ Բանկի միջև, որը հանդես է գալիս որպես վարկատու գրավառու։ Փաստացի Միրզոյանը Armsvis Bank-ում գրավադրված առանձնատունը տեղափոխել և գրավադրել է Հայ Էկոնոմ Բանկում, որի սեփականատերը քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Խաչատուր Սուքյասյանի ընտանիքն է։ Իսրայելի ոստիկանությունը հայտնել է ամերիկացի զբոսաշրջիկի ձերբակալության մասին, որը կոտրել էր Քրիստոսի արձանը Երուսաղեմի 5 քաղաքում գտնվող եկեղեցիներից մեկում։ Միջադեպը տեղի ունեցել մտրակման Հռոմեա Կաթոլիկ եկեղեցում Վիա Դոլորոսա փողոցում, որով, ինչպես ենթադրվում է, Հիսուսը գնացել է դեպի իր խաչելություն։ Ոստիկանությունը հայտնել է, որ ձերբակալությունը կատարել են եկեղեցու պահակի օգնությամբ։ Ոստիկանությունից հայտնել են նաև, որ կատարվում է տղամարդու հոգեկան առողջության զննում։ Ամերիկյան դեսպանատունը հրաժարվել է մեկտաբանել կատարվածը։ Վերջին Boeing 747-ն է դուրս եկել հավաքման արտադրամասից, այն գնել է Atlas Air բեռնափոխադրող ավիաընկերությունը։ 747-ները հավանաբար դեռ երկար կթրջեն, սակայն դրանց արտադրությունը արդեն դադարեցվել է։ Քաղաքացիական ավիացիայի ոլորտում իսկական հեղափոխություն արած Boeing-ին, որն իր ժողովրդականության համար ստացել է երկնքի թագուհի անվանումը, թագավորական հրաժեշտ են տվել ինքնաթիռի անձնակազմը երկնքում նկարել է հսկայական թագ և 747-ը, Boeing 747-ը աշխարհի ամենաճանաչված ինքնաթիռներից մեկն է և արտադրվում է ավելի քան 50 տարի։ Boeing 747-ի հսկայական առևտրային հաջողությունը որոշ չափով խամրել էր վերջին տարիներին, քանի որ և Boeing-ը և նրա եվրոպական մրցակից Airbus-ը մշակել են ավելի խնայող և հետևաբար ավելի շահավետ ինքնաթիռներ։ Ընկերության հաջորդ մոդելը Boeing 777X-ը կարող է շուկայում հայտնվել 2025 թվականից ոչ շուտ։ Նավալնին խոշտանգում են, ահազանգում են իրավապաշտպանները։ Ռուսաստանցի ազատազրկված ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին կես տարով փոխադրել են խցանման մեկուսարան, ուր կալանավորների պահման առավել խիստ պայմաններ են։ Կես տարին այդ օրինակ մեկուսարանում առավելագույն ժամկետն է, որը կարող է կիրառվել տղամարդ կալանավորի նկատմամբ։ Քրեակատարողական հիմնարկի վարչության կարգադրությամբ նման սենյակներում են պահում կարգի կոպիտ խախտումների համար մեղադրվող կալանավորներին։ Ալեքսեյ Նավալնին անցած կես տարում 11 անգամ ուղարկվել է պատժախոց։ Ընդ որում 11-րդ անգամը նա այդ պատժին է դատապարտվել գրեթե անմիջապես այն բանից հետո, երբ 10-րդ անգամ պատժախցում մնալուց հետո դուրս է եկել և փոխադրվել ընդհանուր ռեժիմ։ Ըստ բանտի ադմինիստրացիայի վերջին առիթն այն էր, որ Նավալին իբր ոչ պատշաճ ձևով է ներկայացել քրեակատարողական հիմնարկի աշխատակցին։ Ալեքսեյ Նավալին փաստաբանների միջոցով փոխանցել է իր գրավոր մեկնաբանությունը,
որը նրա անունից դրվել է սոցցանցում։ Բանտում ամենածանր տանջանքն այն է, որ չես կարող տեսնել հարազատ դեմքերը, խոսել այն մարդկանց հետ, ում սիրում ես։ Ես 8 ամիս չեմ ունեցել տեսակցության հնարավորություն, իսկ նախորդին ինձ հայտնեցին, թե ուղարկում են խցանման մեկուսարան, երևի կես տարով։ Նույնիսկ ծմահ ազատազրկված մոլագարներն ու սիրիական մարդասպաններն ունեն հանդիպման իրավունք, իսկ ես ոչ։ Դե դժվարությունները կոփում են մարդուն, բայց ինչու իմ երեխաները պետք է այդպես կոփվեն, չգիտեմ, դառնացած նշել է ընդդիմադ իր գործիչը։ Այդ նույն գրությամբ նա նաև հայտարարել է, թե երբ նման վիճակում ես հայտնվում, առավել սրությամբ ես գիտակցում այս անխիղճ իշխանության դեմ պայքարելու անհրաժեշտությունը։ Նավալի աջակիցների և փաստաբանների փոխանցմամբ նրան մրսածությունից բուժել են այդ ախտորոշման դեպքում հակացուցված հակաբիոտիկների հսկայական դոզաներով, ինչի հետևանքով նրա մոտ սկսվել է սուր ցավեր ստամոքսի շրջանում։ Նա 7 կիլոգրամ քաշ է կորցրել։ Հունվարի 30-ին Նավալի աջակիցները հրապարակել են նրան բանտում այդ օրինակ տանջանքների ենթարկող աշխատակիցների անունները։ Նրանց պնդմամբ բանտի ադմինիստրացիան պարբերաբար գումարում է ժողովներ և քննարկում նրա պահման պայմաններն էլ ավելի վատ տարածներով հնարավորությունները։ Հունվարի 17-ին լրացել են նրան Գերմանիայից վերադառնալուց կալանավորելու 2 տարին։ Ռուսաստանցի և օտար երկրյա իրավապահները համոզված են, որ Վլադիմիր Պուտինի ռեժիմն ամեն ինչ անում է Նավալնիին բանտում մահվան հասցնելու համար։ Բոլոր միջազգային իրավապաշտպան կառույցները և տասնյակ անվանի պետական և հանրային գործիչներ Նավալնիին համարում է քաղ բանտարկյալ և խղճի բանտարկյալ։ Այսօր այսքանն ենք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։